Ձեռնադրության արարողության ամենահուզիչ պահերից է, երբ ձեռնադրվողները հրաժարվում են աշխարհից, խոստանալով իրենց կյանքը նվիրել խորանի սպասավորությանը։ Գևորգյան հոգևոր ջեմարանի եւ քահանայից պատրաստման լսարանի սաները նախորդին Սուրբ Պատարագի ընթացքում սարկավագության աստիճան ստացան։ Նախորդ օրը երեկոյան մարտաճարում ընծայման կարգ կատարվեց։ Հատուկ արարողակարգով նախապես տեղի ունեցավ դպրության, ուրարագրության եւ կիսասարկավագության տվչության արարողությունը։ Գևորգյան հոգևոր ջեմարանի ու քահանայից պատրաստման լսարանի 31 սաներ ստացան դպրության, 14-ը ուրարագրության, իսկ 20-ը կիսասարկավագության աստիճան։ Մեր եկեղեցում սարկավագական ձեռնադրությունն ավանդաբար կատարվում է Սուրբ Ստեփանոս նախասարկավագի տոնին։ Սուրբ Ստեփանոսը Քրիստոսի համար նահատակված առաջին վկան էր։ Նախասարկավագն իր հավատով, նվիրումով եւ ծառայասիրությամբ օրինակ դարձավ քրիստոնյաների համար։ Պատարագիչ Սրբազան հայրը հիշատակելով Սրբի կյանքն ու նվիրումը նշեց, որ նրա նահատակության պատմությունը հավատացյալների եւ հատկապես նորաոտ սարկավագների համար հեռու կատարված մի դեպք չպիտի լինի, այլ նրա օրինակը հոգեփոխիչ իրականություն պետք է դառնա, իսկ նրա գործը շարունակելի։ Ձեր կյանքը թող համակ նվիրում դառնա մեր եկեղեցում։ Ձեր կյանքը թող հոգևոր եւ սոցիալական ծառայություն դառնա մեր հավատացյալներին։ Աղոթքը թող ձեր շուրթերից երբեք չնվազի։ Հավատքը թող ձեր սրտերից երբեք չպակասի։ Տիգրան Սարգսյանը հոգևորական դառնալու որոշումն ավելի ուշ է կայացրել, քան նրա օծակից եղբայրները։ Քահանայից պատրաստման լսարանի նախկին սանն ասում է, իր համար պատասխանատվությունն ավելի մեծ է։ Կյանքի փորձը ինձ համենայն դեպս բերում է շատ ավելի պատասխանատվության մոտենալու այս կարգին, այս կոչմանը, որ բերում է խորանում սպասավորելու եւ պատվով սպասավորելու իմ եկեղեցուց ներս։ Սարկավագից այն կողմ դու պիտի դառնաս այլևս ժողովրդինը, դու էլ քոնը չես, ընտանիքինը չես։ Եվ հենց այս սարկավագ դառնալով է, որ դու որոշում ես ինքդ քո ապագան։ Ստեփանոս նախավկայի տոնին ավանդաբար Մայր տաճարի ավանդատուն թանգարանից դուրս է բերվում Սրբի մասունքը։ Սուրբ Պատարագի ավարտին ներկաները հնարավորություն ունեցան համբուրելու Սուրբ Ստեփանոսի մասունքագիրաչը եւ ստանալու Սրբի օրհնությունը։ Ձեռնադրությունից հետո ամենայն հայոց կաթողիկոսն ընդունեց Մայրաթոռի բոլոր սարկավագներին։ Նորին սրբությունը մաղթեց, որ նախասարկավագի անկոտրում ոգին առաջնորդող լինի բոլոր եկեղեցականներին եւ նաեւ սարկավագներին իրենց ստանձնած առաքելության մեջ։ Վեհափառը գոհունակություն հայտնեց, որ միաբանությունում սպասավորող 166 սարկավագների շարքը համալրվեց եւս 20-ով։ Մաղթեց, որ Տերը իմաստություն տա նրանցից յուրաքանչյուրին ծառայությունն առավել արգասաբեր դարձնելու համար։ Աստղիկ Հակոբյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։